հիմված ուժերին Արմեն սպաներին եւ ինչպես վերևում նշեցինք իջնելու ենք այստեղ եւ հանրապետության նախագահին ներկայացնենք մեր պահանջը մեր հայրենակիցների մի մասը դեռ ճանապարհին է կապված խցանումների հետ մյուս մասը քիչ ներքև մյուս հանրահավաքան հանրահավաքին է միացել բայց մեր բոլորիս պահանջը Պահանջում ենք Հանրապետության նախագահից դիմել Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարան զինված ուժերի շտաբին շտաբի պետազատելու վերաբերյալ վարչապետի առաջարկությունը սահմանադրությանը հակասող ճանաչելու պահանջով Մենք պնդում ենք որ Հանրապետության նախագահը հանդիսանալով Հայաստանի Հանրապետության գլուխը Սահմանադրության պահպանմանը եւ ունի պարտականություն Սահմանադրական մարմինների միջև առաջացած վեճերը քաղաքակիրթ եղանակով լուծելու ճանապարհ ցույց տալ Իսկ այդպիսի ճանապարհը հստակ նախատեսված է Սահմանադրության Դա Սահմանադրական դատարանի դիմելն է։ Հիշեցնում եմ, որ Հանրապետության նախագահ հայտարարել է եւ ընդունել է, որ զինված ուժերի շտաբի պետին ազատելու մասին հրամանագիրը առերևույթ հակասում է Սահմանադրությանը։ Նրան այդ բան չի մնում անելու, կամ իր փնդումը կյանքի կոչել։ Այս պայմաններում նախագահ Արմեն Սարգսյանի անգործությունը ուղիղ ճանապարհ է ցույց տալիս սահմանադրական մարմինների ընտրել արկածախմբի ճանապարհը հիմա մենք պահանջում ենք հանրապետության նախագահի հետ հանդիպել ոչ այդ սկսած սահմանադրական ժամանակով սպասենք հանրապետության նախագահի աշխատակազմից պատասխանի ընդունելություն լինելու հետ չլինելու եթե հանրապետության նախագահը չընդունեց այդ պահին կայտարարվի մեր հաջորդ գործողությունը այս ընթացքում 20 րոպեի միջում խոսում ենք նախագահի աշխատակազմից պատասխանի շնորհակալություն